Ժողովուրդ առանց գոռալու, սպասեք, Սրբազան մի քիչ։ Սրբազան, ժողովուրդը երկու անգամ փաստացի ցույց չտվեց, որ Երեք Հիմա եթե ժողովուրդը էլի ցույց չտա, որ դուք գնաք Կխնդրեմ, որ թույլ տա։ Հիմա դուք եք ընդդիմանալու ժողովրդի կամքին։ Որովհետև նախ շնորհակալություն բոլորին այն պահվածքի համար, որ ցուցաբերեցիք, խորապես շնորհակալ եմ եւ անձնապես եւ իբրև հոգեվորական, բայց իրենք հասկացան, կարծում եմ, որ գոնե իրենք այս պահով հասկացան, ինչի համար եմ սա ասում, ինչպես տեսնում եք վարույթը ձեռնարկվել է ամսի 17-ին, իսկ կարող էին շատ հանգիստ, շատ մեգուսի ձերբակալել ամսի 17-ին, 18-ին, 19-ին, 20-ին եւ մինչեւ 26-ը ներառյալ։ Բայց իրենք կամ գիտակցաբար, կամ անգիտակցաբար, ես ավելի հակված եմ առաջինին, որ ցույց տան նաեւ իրենց ուժը մայրաթորի պատերիցներ, իրանք չպիտի որ չիմանային օպերատիվ տվյալներ չունենային, որ այսօր նախատեսված է քահանայից ժողով, եւ դժվար թե չիմանային, որ ես արդեն քանի տարի է, 20 տարուց ավել է, այդ քահանայից տարեկան ժողովի կոորդինատորն ու պատասխանատուն եմ եւ նախագահ Վեհապար Հայրապետի կողքին ադենապետն եմ։ Շատ լավ գիտեի, բայց ինչու համար որոշել էին ամսի 27-ին այստեղ այդ մասկի շոուն կազմակերպեցին, չստացվեց։ Շնորհակալ եմ ինչպես ձեզ, բոլորիդ քահանաներին, ժողովրդին, իմ հոգևոր եղբայրներին, Վեհապար Հայրապետին, իմ մասնավորի, իր հայրապետական բարձր պահվածքի համար։ Հիմա իրանք հասկացել են եւ նահանջել են։ Եվ դրա համար ավելորդ է այլևս թույլ տալ, որպես իրենք երկրորդ ինչ-որ հարձակումը թույլ տան եւ երկրորդ անգամ պղծեն մայրաթորի հոգեպարար, հոգևոր մթնոլորտ։ Ես որևիցե բանից չեմ վախենում։ Այս մեղադրանքը բացարձակ շինծու ապօրինի մեղադրանք է։ Ես երբեք չեմ թաքնվել, երբեք էլ չեմ խոսապել, իմ ասածներից էլ չեմ հրաժարվում, ասել եմ, լավ եմ արել եւ պիտի շարունակեմ նույն ոգիով։ Եվ հիմա միակ խնդրանքս է, որ թողնեք, որպես ես նստեմ մեքենան եւ մեր սիրելի փաստաբանի հետ գնամ քննչական կոմիտե ներկայանալ։ Սրբազան առաջ արված հայտարարությունը հիմա դարձավ քրեական վարույթ հարուցելու։ Ինչը։ 2 տարի առաջ։ Դե այդ մասին պետք է գնանք խոսանք, չէ՞։ Այդ մասին պետք է խոսենք։ Բա գնում ենք խոսելու։ Չեք լռելու, գնում ենք խոսելու։ Ժողովուրդը խնդրում է մի հատ աղոթանեք Սրբազան, որ ասացիք ասում եմ լավ եմ արել նկատի ունեք այդ Որ ասել եմ այից մինչև ֆակտ։ Ոչ ես ճշտում, ասում եմ այից մինչև ֆակտ։ Սրբազան, պարզ է որ ձեզ եւս կգա Մեկ է, ինձ համար մեկ է։ Մենք այս աշխարհում հոգևորականներս ապրում ենք իբրև աքսորյալ։ Հիմա բանդում կլինի, բանդից դուրս, ամեն տեղ էլ մեզ համար բանդ է։ Բայց որտեղ է, որ Աստված մոտիկ չի։ Ամենուր Աստված մոտիկ է, նաև բանդում։ Բայց այսպես բոլորը մեկուսացնելով հերթը կգա կասին։ Չէ, չենք կարծում, չի հասնելու։ Հիմա նախ եւ առաջ մեր գերագույն խնդիրը եւ մեր բոլոր հոգեվոր եղբայրներով Վեհապար Հայրապետի գլխավորությամբ մենք մեր գերագույն խնդիրը ձեր օգնությամբ, ձեր օժանդակությամբ, առանց ձեր օժանդակության ոչ մի բան չէինք կարող անել, հա, այս ճակատագրի ասած հաղթատուկ չտանք, որպես իրենք երկրորդ հարձակման նիկոլականները ավելի այդ բանը տանում են համացանցում, որ ես թաքնվում եմ ձեր հետևում, ես թաքնվում եմ քահանաների հետևում, թաքնվում եմ եպիսկոպոսների եւ ուսների եմ թաքնվում։ Թույլ տվեք իրենց ապացուցել, որ ես չեմ թաքնվում։ Եվ դուք էլ կարող եք այս ամբողջը արտահայտել այնտեղ, որտեղ ավելի հնարավոր է արտահայտել, քան թե փորձենք այս հոգևոր մթնոլորտը խաթարել մայրաթորի։ Մեկ շարժվեց։ Որ ապացուցեմ, որ